Իրանում նախագահ Հասան Ռոհանիի ընտրությունից հետո հույսեր կան, որ նոր սկիզբ կձևավորվի Իրանի և Միացյալ Նահանգների հարաբերություններում։ Նախագահ Ռոհանին ՄԱԿ-ի ընդհանուր ժողովին մեկնելուց առաջ խոստացել է աշխարհին ցույց տալ իր բառերով Իրանի իրական դեմքը։ Իսկ նախագահ Օբաման հարաբերությունների մերձեցման հնարավորության մասին ակնարկել էր դեռևս նախագահական ընտրապայքարում։ Երկու կողմերը նոր սկիզբ են խոստանում և պետք է լուծեն շատ խնդիրներ, ասել է Միջազգային խաղաղության Քարնեգի նվիրաբերում կազմակերպության միջուկային քաղաքականության ծրագրի տնօրեն Ջորջ Պերկովիչը։ Ամերիկացիները Իրանին չեն վստահում, իսկ Իրանի կառավարությունը 100 անգամ ավելի Ամերիկային չի վստահում, ասել է նա։ Մյուս կողմից, սակայն, հույս կա, որ ներկայիս պայմանները փոփոխության հնարավորություն են ստեղծել։ Իրանի տնտեսությունը մեծապես տուժել է միջազգային պատժամիջոցներից և Իրանը կանգնած է գործազրկության և սղաճի դժվար խնդիրների առջև։ Իսկ նախագահ Օբաման, ով առանց այն էլ մտահոգված է Սիրիայի կացության մասին, հավանաբար չի ցանկանում ռազմական գործողության դիմել Իրանի միջուկային ծրագիրը կասեցնելու համար։ Brookings հաստատությունից Մայքլ Օհանլոնի համաձայն, փոխզիջողության հրաշալի հնարավորություն գոյություն ունի և երկու կողմերը թերևս այն բաց չթողնեն։ ՄԱԿ-ի ընդհանուր ժողովի վերջում հավանաբար կբացահայտվի, թե կոնկրետ ինչ հնարավորություններ են առկա երկու երկրների հարաբերությունների բարելավման համար։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։